Ինչպես ես ոնց անցան, ոնց եկան, հեռացան օրերը դպրոցական, պայուսակ նստարան. Ինչ երազեր, ինչ անուրջ, թե կատակեր և թե լուրջ, թե հեքիաթ կախարդական և թե կյանքեր իրական. Ու կարծես երեք էր դեր, դասեր ու դասարաններ, ախ ես ոնց հեջեր մակել, իմ դասատուն են ջահել. Ու հնչեց զանգը, հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ թացաչքերով. Կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած, մնաք բարով. Իտի գնամ, մնակ, բարով։